Բարև բոլորին, այսօր մայիսի 31-ն է, լուսնային 13-րդ օրը, որը սկսվում է ժամը 17:18 րոպեից մինչև հունիսի 1-ը, ժամը 18:44 րոպե։ Օրվա խորհրդանիշը ճակատագրի անիվն է, Սամսարան։ Այս խորհրդանիշը համեմատվում է օձի հետ, որը կծում է իր պոչը։ Այսօր եթե որևէ բան ճիշտ չանցնի, ապա դրա մեղավորությունը միայն մերն է։ Եվ վրդովվելու ու նեղվելու փոխարեն ավելի լավ է ետ գնանք եւ մտածենք, թե որտեղ ենք սխալ թույլ տվել, որ այդպես է եղել։ Եվ եթե այլևս ոչինչ հնարավոր չէ ուղղել, ապա հարկավոր է միայն ներողություն խնդրել այն մարդկանցից, ում նեղացրել ենք։ Կամ եթե կապված է գործի հետ, ապա մտածենք, թե ինչպես փոխել այն եւ ուղղել սխալները։ Այս լուսնային օրը հարկավոր չէ շտապել առաջ։ Այժմ ավելի լավ է ետ նայել եւ սխալներն ուղղել։ Այսօր ոմանց կյանք կվերադառնան անցյալից որևէ մարդիկ, որևէ իրադարձություններ, բայց փոխված տեսքով։ Եվ կարծես ճակատագիրը մեզ եւս մեզ հնարավորություն կտա։ Ժամանակին սխալվել ենք նմանատիպ իրավիճակում, իսկ հիմա այժմ մենք հնարավորություն ունենք վերարտադրելու իրավիճակը։ Արեք այն, ինչ ձեզ հոգեհարազատ է։ Ովքեր աններդաշնակություն են բերում ձեր կյանք եւ խլում ձեզանից ձեր էներգիան, եւ եթե իհարկե սրտանց եք ցանկանում, որպեսզի հեռվանան ձեզանից, ապա շատ լավ ժամանակ է դա անել այսօր, լուսնային 13-րդ օրվա ընթացքում։ Եթե ունեք որևէ ընկեր, ընկերուհի, որի հետ խոսելուց հետո տանջվում եք սեփական անարժեքությունից, անհաջողությունից եւ մտածում եք, որ իրենից ցածր եք կամ միջակ, ապա ճիշտ ժամանակն է իրեն հրաժեշտ տալու համար։ Մարդկանց հետ շփվելուց պետք է թեթև լինեք եւ շատ հանգիստ, լսեք ուրիշների խորհուրդները եւ դուք կարող եք ինչ-որ բան սովորել նաեւ նրանցից։ Այսօր շատ հանգիստ ընդունեք, եթե օրվա ընթացքում հանկարծ կսկսեք տանջվել, վերհիշել վաղուց արդեն մոռացված որոշ խնդիրներ եւ տհաճ հիշողություններ։ Սա միայն նշանակում է, որ հարկավոր է վերջապես ազատվել դրանցից, որ դրանք բացասական են ազդում ձեզ վրա։ Այսօրը ձեզ կօգնի հաղթահարել շատ բաներ։ 13-րդ լուսնային օրվա հիվանդությունները վտանգավոր են, պետք է անհապաղ դիմել բժշկական հաստատությունների օգնությանը։ Ի վերջո, առողջությունն ամենակարևորն է, երջանկության բաղադրիչը։ 13-րդ լուսնային օրն ամենահաջող շրջանն է մարմնի երիտասարդացման համար։ Դեղերը շատ լավ են ներծծվում։ Լուսնային 13-րդ օրվա բեղմնավորված երեխայի կյանքում ամեն ինչ կլինի պատահականորեն։ Այսինքն պատահական վատ կլինի կամ լավը։ Այդ ամենը կապված է իր կարմայի հետ, կլինի երջանիկ թե ոչ։ Այդ երեխան իր հետ կբերի կամ ազատություն, կամ կախվածություն, կամ երջանկություն, կամ էլ դժբախտություն։ Դա է իր աշխարհ գալու կարման լինելու։ Լուսնային 13-րդ օրը ծնվում են երեխաներ, որոնք մեծանում են որպես աղմկոտ եւ շարժուն մարդիկ։ Նրանք սովորաբար ապրում են մինչեւ խոր ծերություն։ Այսօրը ծնված մարդն առանձնանում է ուրիշների հետ հեշտությամբ շփվելու ունակությամբ։ Բայց եթե համբերություն չունեցավ, ապա կլինի բամբասկոտ, եւ դժվար իրեն կկարողանա այդ հարցում կառավարել։ Այսօրը ծնվում են ստեղծագործողներ, իդեալական ուսանողներ, ովքեր հեշտությամբ տիրապետում են տեղեկատվությունը եւ հաճույքով սովորում։ Մի քիչ դժգոհ են լինում, քանի որ ստեղծագործական առումով մշտապես որոնումների մեջ են լինում։ Եվ նրանք միշտ ձգտում են հասնել կատարելիության։ Նրանք արվեստագետներ են լինում, ովքեր աշխարհում հայտնաբերում են պատկերներ, որոնք գոյություն են ունեցել աշխարհի ստեղծման օրվանից։ Նրանց երբեք բավական չէ այն, ինչ ունեն։ Լուսնային 13-րդ օրն ամենաիդեալական ժամանակահատվածն է նախկինում անհայտ մթերքներն ու ուտեստները փորձելու համար։ Կարող եք փորձել ամեն ինչից, բայց քիչ-քիչ։ Այսօր կարող եք լիքը ուտել։ Եվ չպետք է անհանգստանալ, որ քաշ կհավաքեք, այսօր այդ օրը չէ։ Այգեգործության համար, եթե այսօր մոլախոտների հետ եւս արմատախիլ կանեք օգտակար բույսեր, ապա կրկին պետք է տնկեք դրանք։ Այսօր ձեր մազերը ցանկացած երկարությամբ կտրելը կսրի ձեր ինտուիցիան, որը ձեզ կօգնի ձեր հետագա կյանքում։ Կհասկանաք, թե ինչպես բարելավել ձեր կապիտալը եւ մեծացնեք ձեր բիզնեսը, նաեւ մեծ հաջողության հասնեք։ Մազերը կտրելը նաև կօգնի ձեզ հաշտություն կնքել այն մարդկանց հետ, ում հետ երկար ժամանակ չեք կարողանում հաշտվել եւ վաղուց չեք շփվում։ Դուք կունենաք խիզախություն եւ կգտնեք ճիշտ խոսքեր զրույցը սկսելու համար։ Այսօրը հարկավոր չէ մազերը ներկել, դա կխլի ձեր ուժը։ Մազերը ներկելով ուրիշների վրա տպավորություն չեք թողնի։ իսկ ձեզ էլ դուր չի գա, այն ինչ կստացվի։ Այսօրը բացարձակ բարենպաստ չէ գեղեցկության սրա հաճախելու համար, եթե ցանկանում եք մազերը որևէ սանրված կանել կամ հարդարել։ 13-րդ լուսնային օրը անհաջող է բոլոր նոր գործեր սկսելու համար։ Մի սկսեք այսօր ոչ մի նոր գործ։ Այսօր միայն կարող եք վերանայել ձեր գործերը, նախքին։ Վերանայեք պայմանագրերը, ուղղեք սխալները, բայց ոչինչ մի սկսեք։ Շարունակելով ձեր բիզնեսը դուք ասես կվերադառնաք սկզբին։ Եվ կրկին ամեն ինչ կսկսեք նորից մինչև էլի հասնեք այսօրվան։ Սա լավ է միայն այն դեպքում, երբ շատ սխալներ եք արել եւ այլևս դրանք չեք կրկնի։ Եթե ցանկանում եք փակել ձեր բիզնեսը, ապա այսօր բարենպաստ օր է դրա համար։ Իհարկե, այն բիզնեսը կամ աշխատանքը, որն արդեն դադարել էր իր գործունեությունը կատարել։ Այսօր ցանկալի է զերծ մնալ նոր ծանոթություններից ու շփումներից։ Հնարավոր է հանդիպում միայն այն մարդկանց հետ, ումի ժամանակին բաժանվել եք, բայց ոչ ամենաուրախ ձևով։ Միգուցե ձեր առաջին ամուսինը կամ կինը այդքան էլ վատը չէին, եթե իհարկե նրան նայեք իմաստուն աչքերով։ Եթե նա հայտնվի ձեզ լուսնային 13-րդ օրը, ուրեմն նա կսկսի ուրիշ կերպ նայել այն մանրուքներին, որոնց պատճառով ձեր ճանապարհները բաժանվեցին եւ հավանաբար դեմ չի լինի փորձել ամեն ինչ նորից սկսել։ Այսօրը արգելված են ամուսնությունները և նշանադրությունները նրանց համար, ովքեր ամուսնալուծված են։ Շատ հարմար օր է հաց թխելու համար և տան վերանորոգման համար, իհարկե նաև տուն գնելու համար։ Աշխատանքը փոխելու համար 13-րդ լուսնային օրը համարվում է ամենավատ օրերից մեկը, բայց այս շրջանն իդեալական է քննություններ հանձնելու, նոր գիտելիքներ ձեռք բերելու, ոչ միայն վերադասի, այլև ընկերների հետ շփվելու համար։ Բարենպաստ օր է թալիսմաններ պատրաստելու համար, քարեր, թղթե, ինչ-որ թալիսմաններ, մետաղի վրա պաշտպանիչ նշաններ դնելու համար։ 13-րդ լուսնային օրը երազը ձեզ կպատմի այն ճանապարհը, որը դուք պետք է անցնեք, որպեսզի կյանքը փոխվի դեպի լավը։ Այսօրվա երազները գրեթե միշտ իրականանում են, կարևոր է լսել երազների հուշումները։ Երազներն իրականանում են 10-րդ օրը։ Այսօրվա կանխատեսումները կարող են փոխել ձեր ճակատագիրը։ Այն ինչ այսօր կսովորեք ապագայում ձեզ շատ անհրաժեշտ կլինի։ Այսքան է լավ եղեք։